Ճանապարհի մեծ մասը պատրաստ է արդեն ավազակոպիչի տեղադրմանը։ Հիմա ճանապարհի այն հատվածից մինչև Նռնաձոր, այս ճանապարհով արդեն կարանք հասնենք։ Հա, փորձենք։ Մեղրիից Նռնաձոր նոր կառուցվող ճանապարհն է, երկարությունը շուրջ 13 կիլոմետր է։ Այս երկու բնակավայրերն իրար կապող ճանապարհ չի եղել, մարդիկ օգտագործել են երկաթգծի քանդված հատվածը։ Իմ թիկունքում գտնվում է Նռնաձոր գյուղը։ Առաջին փուլի շինարարական աշխատանքների շուրջ 90%-ը ավարտված է եւ մենք եւս 2-3 ամսվա ընթացքում կավարտենք քանդման, այսինքն ճանապարհի բուն կառուցման աշխատանքները։ Հիմա ճանապարհը արդեն այդ մասով պատրաստ է, ինքը հիմնական աշխատանքները արված են եւ մենք հիմա կգնանք դեպի Նռնաձոր ամբողջովին նոր ճանապարհով։ Շինարարական աշխատանքները ասֆալտապատման մասով կմեկնարկեն մի քանի ամսից։ Պատասխանատուների խոսքով Նռնաձորից Մեղրի հասնելու տևողությունը նոր ճանապարհով կկրճատվի։ Սա գյուղի համար շատ կարևոր նշանակություն ունի։ Նաև դրանով է պայմանավորված, որ շինարարական կազմակերպությունը բարձր տեմպերով շինարարական աշխատանքները շարունակում է եւ գրեթե ձմեռվա ամիսներին աշխատանքները չի դադարել, գրեթե շարունակվել են։ Նախատեսվում է, որ ճանապարհը 2027 թվականի տարեսկզբին պատրաստ կլինի։ Առաջին փուլի համար նախատեսված է պետական բյուջեից ֆինանսավորում 2.5 միլիարդ, ինչի շուրջ կեսը արդեն հատկացվել է շինարարին, կատարողականը ավելի շատ է, քան հատկացումը եւ զուգահեռաբար մենք ֆինանսավորում ենք շինարարին, որպեսզի աշխատանքը իր բնականon հունով ընթանա, ասֆալտապատման համար նախատեսված է 1 միլիարդ դրամ, մրցույթը արդեն կայացած է, հաղթող կապալառու ընկերություն ունենք։ Նռնաձորում 38 տուն կա։ Բնակավայր հասնելով հանդիպեցինք բնակիչներին։ Ասեցինք փորձենք տեսնենք ոնց է, ես բարձ է, բայց լավ է, եկավ ասել։ Հա, անցանելի է, տեղով։ Բնակիչները, որ 90-ականներից են այստեղ սկսել բնակվել, պատմում են, Մեղրի հաճախ են գնում, անցնելով երկաթգծի քանդված հատվածով։ Առաջ գնում ենք այն, հիմա որ գնում ենք այդ ճանապարհը չի, դրա վերևով կապեր ենք ասում, էլի, շատ բարդ ճանապարհ էր ու վտանգավոր։ Հետո արդեն երկաթգծերը որ հանան Դեղով գնացինք, դեմ ասա արդեն որ լավ թո չեն առնում մեր գյուղացիները մինչև ճանապարհը չունենանք։ Միջև մեքենան հասնում է տեղ, մեքենան ջարդ փշուր ալնում։ Ու տաքսին ստեից Մեղրի տաքսի համար ուզում են 10,000 դրամ փող։ Ամեն մի ամիսը ես ավտոյի վրա ծախսում եմ 80-100,000 դրամ։ Նռնաձորի բնակիչները Մեղրի տարբեր նպատակներով են գնում, օրինակ սովորելու կամ աշխատելու։ Միրգ թվում է, ինչքան տանում ենք դե նորից ճոգ են անում, որ հարմար է, որ չէ։ Համարա եթե 50 կիլո տանում ենք, մի 15-20 կիլո հոտ ենք բերում։ Ասիկից թվում է, ճմրթում է, դե լատոկները շատ է, փոսերը։ Մենք գնում ենք Նռնաձորից Մեղրի, որովհետև ես ու կինս քոլեջ էինք սովորում եւ բնականաբար երեխաներիս էլ տանում էի այնտեղ մանկապարտեզ, որովհետև մանկապարտեզ չկա այստեղ։ Այստեղ ջուր ու ճանապարհ լինի, մնացած գյուղացիները ստեղծելու են։ Ոռոգմանով խմելու, էլի խմելու շատ է երաշտ է։ Շատ է կլիման փոխվել, առաջ տեղով գետ էր գնում ինչև արաքս։ Հիմա չկա, արդեն մի 15 տարուց ավելա չկա։ Իսկ մինչև նոր ճանապարհի շահագործումը բնակիչները շարունակում են Մեղրի գնալ այս ճանապարհով։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։